ինքը սիրեց առանց սակարգելու իր որդին դվավ որպեսի քեզ փրկե ինչ հիվանդություն ունին կանոր թեմ բժշկություն բիդի վայլենք իտեսնես այդ տշնամությունը ինչ եղած սպաննված ինչ անկործություն եւ ցանկի դժվար պայման կանոնց դեմ երբ բիդի գտնենք եւ քեզի ինքը ցանկ կենթանություն բիդի դա ասիկա իր պապակն է Հակտվե կասուն նա պարի է, ողորմություն է նրա հավիտյան։ Հակտվե կասուն նա պարի է, ողորմություն է նրա հավիտյան։ Կամ եվս։ Հակտվե կասուն նա պարի է, ողորմություն է նրա հավիտյան։ Հակտվե կասուն նա պարի է, ողորմություն է նրա հավիտյան։ Սայն որ նե որ դերնս դերձեց, եկեք ծնձան։ Keep
ները թե բիվերը, ես սրդան ստավանենք Հիսուս նետերը, որով հետը վարճան են ապարկի և երգր բակության։ Այսօր կուզեմ հադուկ նույթը եւ Մատթեոս Ավետարանի 6-րդ գլուխեն սկսիլ Հիսուսի լերանքարոզի հաջորդ միտքը, հաջորդ պատկերը, որ կգոչվի ողորմության շուրջ ուսուցում։ Ուսուցում ողորմության շուրջ։ Եվ ընդառաջ, քանի օգի գարտացած այս բաժին ասկի առաջ։ Այս բաժինին
մեջ մենք կգարտանք շատ բարձ մեր լեզուով ողորմության մասին ցուցմունքներ եւ մենք այս ցուցմունքը կգաբենք մեր առօրյա ցանկի ողորմության բարի հետ կապված եւ ընդհանրապես մենք մեզի կտեսնենք շատ անգամ մենք մեզի կտեսնենք գադարողներ այս քրվածը գադարողներ ես գասկած չունիմ որ մենք գադարողներ ենք բայց այսօր որ նույնը պիտի խոսիմ ավելի գետրոնացած պիտի ըլլամ մեր դեսածեն անթին նոր բանիմը այս ավելի ճիշտ ինչ որ այսօր պիտի խոսիմ պիտի փորձեմ ուշադրությանը հանցնել մեր սովորական դեսածեն անթին բանիմը որ շատ անգամ գվերիբի մեզմե որովհետև ինքնին փարերն անգամ այսօրվա պատմելիքս չեն հայտներ քեզի բացի երբ մենք քրված փարերուն արմատներուն երթանք եւ քրված փարերու արմատներուն հիման վրա փորձենք հասկանալ թե այս քրվածքը ինչ ասել է այս հատվածին նպատակն է Հիսուսի միջոցով բարձել թակավորության ճշմարիտ արդարությունը Գյանքի ամենօրյա կորձերով։ Այս ասել չի ուզեր, որ քու կորձերովը թուն թակավորության մեջ արդարություն ցերկ կբերես, գուզենք բարձել թակավորության ճշմարիտ արդարությունը գյանքի ամենօրյա կորձերով, այսինքն թուն որ հավատացյալ ես եւ հավատքի գյանքը գաբրիս քու հավատքը քեզի կթելաթրե, որ կորձերը ցույց տաս, ինչպես Հակոբոս Արաքյալի նամակի մեջ կա, բայց շատ անգամ որպես հավատացյալ գվրիբի հավատացյալ են գարկմը փաներ զանազան պատճառներով այս ուղությամբ դերը գործե փածադրել որ հավատացյալները անունով եւ այսպես ցեվագերբություններով հոգեոր չլան հոգեոր եւ հավատքի ցանկը աբրող լան իրենց սրդին հետ կապված իրենց նվիրումին հետ կապված Հիսուս այդ գետրոնացումով շարունակեց խոսի լերան քարոզին մնացած բաժիններում մեջ Ագնարգելով մեր հարաբերության 6-րդ գլուխ 1-18-րդ համարի մեջ Աստված ճշտության մեջ Ագնարգելով մեր հարաբերության Աստված ճշտության մեջ Ագնարգելով մեր հարաբերության նյութական բաժիններու մեջ այն ինչ որ շոշափելի աշխարհի հետ գաբունի նյութականի հետ գաբունի Հիսուս քնած եւ սկսավ այդ բաժինները շոշափել որովհետեւ մեր ուշադրության փամը հանցնե որ 6-րդ գլուխ 19:34-րդ համարին մեջն է իսկ նորենս ագնարգեց մեր հարաբերության ուրիշներու հետ մեր հարաբերության մասին որ 7-րդ գլուխ առաջին համարեն մինչեւ 20-րդ համարին մեջն է եւ այս պիսով Հիսուս փորձեց բարձել հավատացյալներուն թե Աստծո թակավորության մեջ իրենց ըստացած իրավունքները, շնորհքները, արդարությունը, մաքրությունը, սրբությունը բահելու Աստծո հաջելի գերբ կորձելու ցևերը ինչ պիտի լան եւ ինչ պետք է հասկանան կամ ինչ պետք է սորվին հավատացյալները որովհետեւ այս գեդերուն մեջ փարիսեցիները անգեղծ չէին բնավ Ինչպես գիտեք, Փարիսեցիները այդ օրվան քահանայություններ, այդ օրվան դիրող խումբներ, այդ օրվան դիրող մեծ գուսակցություններ գրոնական։ Եվ անոնք, բայց գրոնը գործածային մարդոց գողմե խովասանք ստանալու։ Արդեն իրենց համար Աստուծո գողմե դրված այս ճշտոնը իրենց անձը այդքան արժևորած ու մեծացած էր, որ իրենք այլևս Աստուծմե առնելու եւ Աստուծո հետ գաբով մշարունակելու պետք չէին սկար, իրենք իրենց գտեսնեին վերջնականորեն ամենալավերը։ Եվ ադոր համար այլևս ժողովրդին արչեւ այդպիսի վարմունք ունեին, որբեսի ժողովուրդեն խովասանք ստանան եւ փնավ չէին մտածեր, որ որբես գրոնական մարդիկ աստուծմե ստանալու են իրենց վարձադրությունը, այս օրերուն եկեղեցին ինքն է իր բոլոր ղարքերով։ Այնինչ որ փարիսեցիներուն բարակային էր այսօր եկեղեցին է, որովհետև եկեղեցինալ որպես գրոնական այդ խումբը, հոգևոր այդ դունը, այդ Քրիստոսի մարմինը գրնա իր ղարքին ըլլալ վիճակի մեջ, որ փոխանակ իր սրդին մեջ գտնվող դիրոջ հետ հարաբերության
համացայն աբրիգյանքը գրնա ինքը արտակնաբես իր գոչումը ջանցած լալով մարդոցմե ագնգալել փաներ, որ իրեն դանև ինքը քոհանա եւ բավարարվի, մինչ ինք պետք էր արներ դիրոչմեն վարցադրվելով, բարձորեն այդ դարբերությունը եւ մեկ կողմեն մյուս կողմ երթալը պիտի լա։ Ես պիտի ուզեմ նախ գարթալ 6-րդ գլուխ առաջին համարեն մինչեւ 4-րդ համարները, պիտի ուզեմ ուշադիր հետևիկ ինձի եւ հաջորդ բաժիններում մեջ, երբ տեսնեք դեղը գաբույդով եղած է, ինձի սին արդեն կանկատ եկավ գաբույդը չերև իր գորհուսամ, այսօր ավելի լավ էր, որովհետև շուկ դրինք վրան։ Գաբույդը ավելի լավ եղած է, ոչ թե չի եղած, հաճի սսեք լավ եղած է, ոչ կսենք որ։ Լավ, վերջը կվ յարգություն ունենք, եւ եթե շադերը այո սեն մույսերուն ակնոց կուտանք, բայց հուսամ, որ իմ ուզածը սնեք, որ դես գաբույդ քույնը սիրեցի, փորձեցի ուրիշ քույն չի սիրեցի, բայց գփոխեմ եթե չլա։ Շատ լավ, ուրեմն 6-րդ գլուխ առաջին համարեն։ Զգուշ եղեք, որ ձեր ողորմությունը մարդոց արչև չնեք։ Անոնց երևնալու համար, եթե ոչ վարձք չեք առներ ձեր հորմեն, որ երկինքն է։ Երկրորդ համար, ուստի երբ ողորմություն գնես, արչևդ փող մի հնչեցներ, ինչպես գեղձավորները ժողովարաններուն ու փողոցներուն մեջ գնեն, որպեսի մարդոց մե բարավորվին։ Ճշմարիտ կսեմ քեզի, անոնք իրենց վարձքը առած գլան։ Իսկ թուն, երբ ողորմություն գնես, ցախ ցերքը թող չկիտնա աչ ցերքիդ ինչ դալը, որպեսի քու ողորմությունդ քաղդուկ լա, եւ քու հայրդ որ քաղդուկը գտեսնե, քեզի հայտնաբես հադուցում ընե։ Երեք դարբեր փարեր կորձացված են այս 4 համարներում մեջ։ Եթե նկատի արիք, յուրաքանչյուր համարի մեջ 1 անգամ ողորմություն փարը գա, բայց այս 4 համարներուն մեջ 3 դարբեր տեսակի փնակիրի ողորմություն փարը կորձացված է, ողորմություն ընելու, այսինքն դալու կորձողությունը բարձելու համար։ Հիսուս այս նամակը դիտումնավոր դված է, եւ կարեւոր է մենք բրբդենք այդ ուղությամբ։ Կտեսնենք ոս գաբույդով զգուշ ողորմություն երևնալ վարձք եւ հորմեն, որ երկինքն է, վարձք չառնելու բաժինը։ Երանի ազգեդերը կովենի տնեք եւ թուք ձեր ցանկին մեջ աշխատած ադենը ադոր վրա եւ աշխատիկ։ Առաջին փարը ողորմություն փարը, առաջին համարի մեջ որ գկարտանք, զգուշ եղեք, որ ձեր ողորմությունը մարդոց արչեւ չնեք, անոնց երևնալու համար, եթե ոչ վարձք չեք առներ ձեր հորմեն, որ երկինքն է։ Առաջին փարը ողորմություն, որ գործած է, դիկեյոսունի փարն է, հունարեն, դիկեյոսունի փարն է, որ իրականության մեջ ասել է արդարություն։ Այսինքն, բավական շատ հերու է ողորմություն, աղքատի ողորմություն անելու։ Երբ այս փարը գործած է, դիկեյոսունի փարը գործած է, ընդհանրապես գործե այս համարի մեջ բարձել արդարությունը, որ մարդը ստացած է, եւ իր կորձերով այդ արդարությունը բացահայտ պիտի ընե, եւ գուկա բարձելու համար, որ զգուշ, եթե դու քո արդարությունդ պիտի ցուցնես, չլա քո արդարությունդ մարդոց ցուցնելը կովասանքի հետ կապված է, լա, որովհետեւ ադիգա այդպես չէ։ Ուրեմն առաջին համարին մեջ փարը, որ գործած է, ինքը գուկա արդարության մասին խոսելու, որ հավատացյալը ունի կամ գրնա ունենալ 5 դագարանի ժամանակին կամ ինչ որ այսօր ունի Քրիստոսով։ Երկրորդ իմաստը արդարությունը ասել է մեկը, որ է այնպես, ինչպես պետք է լա։ Երբ մենք գսենք արդարություն, կհասկանանք, որ կխոսենք մեկումի մասին, որ պետք է լա, պետք է լա այնպես, ինչպես որ դրված է որ լա։ Այսինքն այնպես, ինչպես Աստուծո կողմից սահմանված է, որ մեկը արդար լա, պետք է այդպես լա մեկը արդար։ Աստուծո արչև հաջելի եւ ընդունված ցևը ունենալու է ցանկի ընդհանուր ցևը։ Փար ընդարձակ փարարանին համացայն ասել է նաեւ ուղամդություն, երբ արդարություն գսենք, նաեւ ասել է արդարաթադություն, արդար ցևով թադը գադարող ասել է, նաև ասել է մաքրություն։ Ուրեմն երբ Հիսուս կգարտա, նորեն գարտամ համարը եւ ինձի հետ նայեր թուն, եւ այս համարներեն փարերեն ովևէ մեկադը փորձե ողորմություն փարին դեղ տնել, ավելի ճիշտ եկեք միասին այդպես ընենք, զգուշ եղեք, որ ձեր արդարությունը մարդոց արչև չնեք, այսինքն դուք ցեզի մարդոց արչև
հակուստով ցեզի համար ըսված կորձերու պարքով չցուցնեք։ Ինչու? Անոնց երևնալու համար, եթե ոչ վարձ չեք արներ ձեր հորմեն, որ երկինքն է, որովհետև այդ ընելդ ուղագի պիտի քոցե Աստծո հետ ունեցած հարաբերությանդ մագարտակը, եւ թուն այլևս պիտի չառնես Աստուծմե, որովհետև թուն քու գյանքիդ մեջ, քու եսովդ, քու սխալ ծևովդ մարդոցմե ստանալ ուզելովդ Աստծո դեղը նստար։ Եվ որովհետև Աստծո դեղը կրավեցիր, այլևս թուն բեկ չունեցար Աստծո անողագիորեն, կոցեցիր այդ թուրը, եւ ադիգա ճիշտ չէ, թուն քեզի գզրգես քու իրավունքներդ։ Ճշմարիտ ողորմությունը կամ արդարությունը, որ մարդը ստացած է դիրոջ, մեն գփխի մարդուն ներսեն, ներսի աշխարհեն, պետք է հավատացյալը ինքզինք ըստուքե, թե քրիստոնեական ցանկին հանդեպ անգեղծ եւ հավատարիմ է, թե ոչ։ Կարևոր է թունքու անցդ ըստուքես միշտ նայելու համար, որ հավատարիմ ես, թե ոչ։ Հիսուս կբարձե, թե ողորմությունը մեր արդարությունն է։ Երբ մենք որևէ ողորմություն ունենք, եւ հիմա ասեմ, որ ողորմություն բառը նույն համարներում մեջ թեև պիտի խոսենք, դալ ասել է, բայց դալը մի ընդհանր դալ չէ։ Ընդհանրապես յուրաքանչյուր անձ հավատացյալ պետք է որպեսի գարենա ինք ավետարանչությունն ունել եւ քարոզել դալու հոգին ունենալ։ Պետք է ինքը դալու այդ հոգեվիճակը ունենա, որ հոժարի մարդուն սիրտ դալ, ժամանակ անցնել, քաչալերել իրեն, զորացնել իրեն, իրեն թերություններուն դիմացնել եւ իրեն խոսիլ։ Ուրեմն թուն գրնաս դիմացինին որևէ բան դալով այդ ողորմությունը ըրած լալ, որ իրականության մեջ անիգա քու մեջը գտնվող արդարության չափանիշը գցցնե։ Արդարություն աստվածաշունչին համաձայն կնշանակե հնազանդիլ Աստծո օրենքին։ Արդարություն կնշանակե հնազանդիլ Աստծո օրենքին։ Գուզեմ ոս բզդիկ դարբերություն մտնել, որ մենք չենք խոսիր այդ արդարության մասին այս բահուն, որ գուքա Քրիստոսով փրկվածներուն համար գխոսինք, Քրիստոսով փրկվածներուս կյանքի մեջ մեր արդարությունը բայձար հոգևոր բահելու մասին, եւ ոչ թե մեր անձնական մարմնավոր բահանջկներով մղվելու մասին։ Ուրեմն այդ դարբերությունը միշտ նկատի դառնես, արդարությունը նշանակե հնազանդիլ Աստծո օրենքին, որովհետև նույնիսկ շնորհքի տակ եղողները ունին Սուրբ Հոգին օրենքը, որուն պետք է հնազանդին եւ անգետ դուրս պետք չէ ելեն։ Հիսուս Քրիստոս Եսայի մարգարեության 11-րդ գլուխ 5-րդ համարի մեջ գսե, «Կոդե բնթված էր արդարությամբ»։ Իրականության մեջ եւ երբ ինքը հանցն արավ խոնարիլ աշխարհ, հանցն արավ փրկությունը, գսե ինքը փնդրեց եւ օգնական մչը կդավ անոր համար, ինք իր անձը ամենալավ միջոցը կդավ, եւ ինքը հակվեցավ այդ բադմուջանը եւ զրահիպես հակվեցավ, եւ աշխարհ եկավ, որբեսի ինք իր ցերքով կործ ամբողջացնե։ Ուրեմն ինք հակավ ադիգա, կործածեց այդ արդարությունը, քարոզեց արդարությունը եւ գադարեց արդարությունը։ Քալով մեզի սուրբերը արդարացած են Քրիստոսով այդ արդարության։ Մենք բոլորս Քրիստոսով արժանացած ենք այդ արդարության, ինչպես կտեսնենք Աստվածաշունչի մեջ, որ գսեն մենք, որ մեղավոր էինք, Աստված իր որդին տվավ, որպեսի մենք իր որդին միջոցով Աստծո արդարները ըլլանք։ Այսինքն Քրիստոսով Աստված մեզի արդար կտեսնե։ Բայց արդար տեսնելը փամմն է, առանցնաշնորհումն է մեզի, բայց ադիգան մեզի բարդականութեն է չի հաներ, մեզի կուտա բարդականություն, որ արդար անցի վարմունքը ճանչնանք եւ ադոր համացայն արդահայտվինք։ Սուրբերը արդարության բադմուջան հակած են Եսայի 61:10-ին համացայն։ Այսինքն արդարությունը մեր ցանկեն ներս պետք է բադմուջանի պես մենք հակած լինանք։ Արդարությունը Սուրբերը հավատացյալները Աստուծո մեգը ստանան Սամոս 24:5-ին համացայն։ Սուրբերը արդարությամբ գնորոգվին Եփեսացիս 4:24-ին համացայն։ Ասոնք բարձորեն գսեմ, որպեսի նկատի առնես եւ
վերջը գրնամ այս համարները ցեզի դալ, որպեսզի գարենակ դուգալ գարտալով ավելի հետևիլ, այս գեդերը նկատի առնես, պիտի դեսնես կործածելով, պիտի գարենաս քու հոգևոր կյանքդ եւ քեզի շնորհված արդարությունը բայձար բահել, որովհետեւ կնկատես, որ շատ-շատ անգամներ թուն ազդված քու մարմնավորեդ քու սովորություններդ, քու նկարակիրդ գրնաս շեղած վրիբաց լալգարկմ իրականությունները եւ ասիգա փոլորիս կբադարի կբադահի առանց բացառության, աստվածաշունչը գարտալով, աստծո խոսքին խոր իմաստները ընդունելով, մենք մեզի գնորոքենք Սուրբ Հոգին ներգործությամբ։ Սուրբերը արդարությամբ գարաչնորթվին, Սամոս 23:3-ին մեջը։ Արդարությունը գ ջանչնան աստծո զավակները եւ արդարությունը գ խորձեն աստծո զավակները։ Ամեն ուրեմն այս համարներով մենք կտեսնենք, որ արդարությունը, սիրելիներ, մեր ցանկին մեջ նախ իմաստ ունի, յետքը մեր ցանկի փոլոր բաժիններուն մեջ, աղոթքին մեջ, ջանչնալուն մեջ, քալելուն մեջ, բոլոր բաժիններու մեջ դեղ գկրավե։ Այս համարները ինչու դվի, որբեսի 6-րդ գլուխ առաջին համարին համացայն մենք մեր ողորմությունը, այսինքն մեր արդարությունը, Քրիստոսով մեր ըստացած արդարությունը, մեր անձնական խովասանքին եւ շահերուն համար չկործածենք, արդարությունը մեր մարմինին ու մեր ցանկին մեջ կործածենք այնպես, ինչպես օգտակար է մեզի եւ եկեղեցին, որովհետեւ եթե յուրաքանչյուր անձի մեջ Քրիստոսի արյունով այսպիսի արդարություն մի եկած է, Աստված ինչքան կարևոր կործ մտված է յուրաքանչյուր անձին եկեղեցին մեջը, որ հավատացյալը պետք է ունենա։ Ուրեմն եթե հավատացյալը անունով հավատացյալը լա եւ դիրոճմեն առած իր արդարությունը իր փառքին համար կործած է, այլևս աստուծմե վարծատրությունը սпасելու գարիք չունի, այլևս մարդոցմե ագնգալություն ունի եւ Երևանը հիմա որ մենք ոս լման նստած ենք միասին, ամեն մարդ իր կովինեն ագնգալություն ունենա իր փառքին համար։ Մենք գահավակվինք եկեղեցի անունով, գահավակվինք հավատացյալ անունով, բայց իրականությունը ըսելու համար, որ շատ կարևոր է, մենք փնավ չենք ներգայացներ եկեղեցին կամ արդարությունը կամ սրբությունը, որովհետև մենք աստուծմե ստանալու վիճակը դադրեցուցած ենք, մենք այլևս մեր փառքը կփնտրենք։ Անոր համար միությունը կբաքսի, սերը կբաքսի, խրովությունը գավելնա եւ այլևս մագարտակները կշատնան, հայրական մտնոլորտը կմեռնի եւ անգի հետ կամեմարտ իր քլուխին գերտա եւ գնե։ Կրնակ Երևանայել Հիսուս եկեղեցիի մեջ ինչ կփորձե ստեղծել։ Արդարության համար սուրբերը գաղոթեն եւ Մատթեոս 5-րդ գլուխ 6-րդ համարին համացան անոթի եւ ձարավ գլան։ Երանի արդարության համար անոթի եւ ձարավ եղոներուն գսե Աստվածաշունչը, որովհետեւ անոնք բիդի հակենան։ Դարևոր չեն ինչ են պայմանները, այդ մարդիկը բիդի հակենան։ Նախքան շարնագեմ ասեմ, քանի օքի ունեցած է փորձառությունը իր ֆիզիկականին վրա որևէ մեկ բանի պահանջ կունենալով մարդոց ագնգալության եւ վերջավորության չի հակեցած։ Թեր իր հարցը հարց է, Տեր իր դժվարությունը դժվարություն է, ոչ թե որովհետև ինք հավատացյալ չէ, ոչ թե որովհետև մարդոց օգնություն խնդրելը սխալ է, բարձորեն միտքը ցևը ճիշտ չէ, որովհետև մենք պետք է աստուծմով ստանանք ամեն ինչ, աստծո աղբյուրեն առնենք ամեն ինչ եւ մեր չորս կողմիններուն հետ մեր հարաբերությունը նույնչափ եւ ավելի գրնան ունենալ, երբ մենք աստուծմով գուզենք առնել գործնվինք, բայց եթե առանց աստծո միայն թուրսեն առնելու ցևը որտեքրենք, առանց Աստծո չենք կարնար ունենալ ինչ որ գուզենք ունենալ, որովհետև Աստված է միակ դվողը։ Ինչ որ նույնիսկ երկրորդ անձը ունի, դագավին դվողը Աստված է։ Այդ մարդուն դվածը չօգներ քեզի, եթե քու մեջը ջամփանքոց է։ Ամեն։ Քանի օք ինձ հասկացավ, շատ լավ։ Եկեք հաջորդ բաժիններուն երթանք երկրորդ համարը։ Ոստի, երբ ողորմություն գնես, արջևդ փող մի հնչեցներ գեղձավորներ, ինչպես գեղձավորները ժողովարաններուն ու փողոցներուն մեջ գնեն, որբեսի մարդոցմե փարավորվին։ Ճշմարիտ կսեմ քեզի, անոնք իրենց վարձքը արած գլան։ Այդ բահուն, որ մարդիկ իրենց դրամ դված ադենը, ասին, վաո, նայեր ինչքան դրամ դվավ։ Այդ է միանալ մարդուն վարձքը։
Բայց քանի օքի գիտե երբ միան եթե միան դալու բաժինը դրամի մասին խոսիմ, քանի օքի գիտե որ երբ մենք Աստծո գուտանք մեր դասանորդը, մեր սիրո նվերը, Աստծո օրհնությունը մեր վրա գուկա առանց իսկ աղոթելու։ Միան եթե մենք դալու այդ սիրտը ունենք։ Գրնաս Երևանայել, այս մարդը դված ադենը այնպես եղեր է, որ ինքը դասանորդ կուտա, ինքը սիրո նվեր կուտա, բայց իրականության մեջ Աստուծմե օրհնություն չարներ, որովհետև իր գետրոնացումը Աստուծմե վարձադրությունը ստանալ չէ, մարդոց խովասանքը առնել է։ Անորամար շատ կարևոր է, որ այս միտքը մեր ցանկերեն ներս մենք ունենանք։ Ուրեմն երկրորդ եւ երրորդ համարներում մեջ ողորմություն փարը բնակիրի մեջ փոհեյո փարն է, որ նորեն հայերենի մեջ դեւ ողորմություն գրված է, բայց բնակերի մեջ փոեյո փարն է, որ լման գդարբերի առաջին ողորմություն փարեն, եւ այս փարը գետրոնացած է դալու կորձողության վրա եւ դվողին վրա։ Ուրեմն երբ այս բաժինի մեջ կխոսի ողորմության մասին, ուստի երբ ողորմություն գնես, իր գետրոնացումը քո արդարությանդ մասին խոսիլ չէ, Ադիգա բացադրեց, այս բարակային քեզի գուկա բարձելու համար քու դվածդ եւ դվողդ, ուրեմն փոեյո փարը գետրոնացած է դվողին եւ դալիքին վրա։ Փարիսեցիներուն համար աղքատին օգնելը, աղոթելը, ձոն բահելը կարևոր կրոնական սկզբունքներ էին։ Իրենց համար ասոնք այդքան լավ էին, որ նույնիսկ Աստծո առջև աղոթքի գենայինն է մեկը քնաթադելու համար իրենք այս բաները կկործածային։ Ինչպես օրինակ Արիտով մեկը աղոթքի եկավ եւ ասավ. «Դեր, ես միշտ դասանորդ կուտամ, ձոն կբահեմ, աղոթք կնեմ, ասոր ես չեմ»։ Եվ դեր ասավ. «Անիգա, այսօր դուն հանգիստ պիտի երտա, թեև դուն հիշեցիր ինչ որ գնես, բայց հանգիստ պիտի չերտաս»։ Որովհետև դուն խովասանք առնելու վիճակի մեջ ես կուրացներովդ, ոչ Աստծո հետ, այս բաներուն միջոցով հարաբերություն շինող եւ օգտվող մեգնես։ Մեզի համար էլ այս վարժությունները արժեք ունին՝ աղոթքը, ծոմը եւ օգնելը, եւ այս ասոնց նման բաները մեզի համար էլ օգուտ են։ Հիսուս այս նյութով եւ այս առիթով վարժությունները եւ սովորությունները չեր թադաբարդեր, ապա կփորձեր բոլորին ուշադրության հանցնել, որ Աստծո հաջելի ծևով ընեն իրենց ողորմությունները։ Այն ինչ որ գուդան, եթե գաբունի դալիքին հետ, եթե գաբունի իրեն հետ, ընեն Աստծո հաջելի ծևով։ Քանի օքի գրնա այսպես մեկ բան հիշել, որ ըրածադենը, ըլլանյութական դվածադենը կամ քորձ ըրածադենը ճիշտ այստեղ ասանք բաղ հբարդության ալիքման անցավ, որ գսե ինչ եմ ես այս, թեև չհայտնեցիր, քանի օքի ունեցել է փորձառությունը, միայն ուզեմ փորձառություն տեսնել։ Ճիշտ այս փորձառության բաժինն է, որ գուզեմ նկատի առնես, եւ առօրյայի մեջ երբ հանդիպի, փորձես այս համարը կամ այս երկու համարները թնել այդ ըզկացումին վրա, որ չլա այդ ըզկացումը քու մեջդ որևէ ձևով քեզի զրգե Աստուծմե քալիք վարձատրութենեն։ Որովհետեւ դուն արդեն գնես ինչ որ պետք է ընես, ընելով այդ հանդերձ դժբախտաբար աղքատն ալ գառնե ինչ որ դուն գուտաս, եկեղեցին ալ գառնե ինչ որ դուն գուտաս, բայց ամենը առնելն են յետքը, դուն զրգված կմնաս։ Անորոշ շատ կարևոր է, որպես անձ, որ Աստծո որդին արդարություն ունիս, արդարությունը, որ Աստծո կպատգանի որդիով հայտնվեցավ, քեզի հասավ, քու անձիդ մեջ ադոր իրավունք կդաս։ Չլավ որ քու ցանկիդ մեջ այդ հպարտությունը բահվի եւ մեծնա եւ սխալ կորզածվի, իշահ մարմինին կորզածվի, եւ այդ պիսով կոցե ճամփան, որ դուն չգարենաս դվող են առնել, դաս առանց առնելու։ Եվ վերջարությանը դիա քիչ մի քեզի ձաներ գլա։ Բայց ես գավադամ, որ դերը դվող է։ Եվ գավադամ, որ երբ մենք դիրոջ արչեւ կգենանք ճիշտ ցևով, իրեն հաջելի ցևով, օրհնությունը անբագաս պիտի լա մեր ցանկերու մեջ։ Ես այսպես քեղեցիկ կերպով կբարձենամ դիրոջ հետ մեր հարաբերության մեջ, որովհետև մենք ոչ միայն Աստվածաշունչ ենք գարթանք, ասելով որ դերը ինչպես գործն է, մենք կնանք մեր ներգա ցանկի օրինակներով ասել, որ դերը ինչպես գործն է։ Ամեն, մենք իրագի օրը հայտնեցինք ինչպես դերը մեզի օրհնեց եւ մեր նոր դեղը առնելու համար 345000 դոլար donation բերավ, մեկ օքի են։ Ամեն։ Եվ ասիկա քեղեցիկ բան է, որ մենք
վարժված ենք ժամանակ առ ժամանակ այսպես մզդիկ-մզդիկ նվերներ առնելու։ Ամեն իրականության մեջ մենք միշտ այսպես շփացած ենք Տիրոջ արջևը, դերը մեզի շփացած է, բայց կտելատրեմ, որ իր խոսքերով ալ մենք լեցվինք, ինչպես մյուսին ուրախությամբ կլեցինք, որովհետև իր խոսքերուն ներգայությունը կհարադևե եւ կշարունակե բոլոր մյուս բաները, որ մենք կգնգալենք։ Անգարելի է սիրելիներ մեկը այդ գետրոնացումով, այսինքն անգարելի է մեկը իր փրկությունը քնեքանագով կամ արդարությունը ցերկբերե խորամանկությունով, այսինքն չես կնար արդարությունը, որ Աստուծո մեջ է, որ իր գարքին քու գյանքիդ մեջ օրհնություն ունի բերելիք, գյանք ունի բերելիք, զորություն ունի բերելիք, որ քու մեջ չդ անգամ գտնագի, բայց մեկ է թուն օկտվիս, գարելի չէ դրամ դալու քանագով ցերկբերես կամ որևէ այսպես թարցվածքային միջոցներով բերեսներ արդարություն իր կորձը լավ գիտե։ Գիտե երբ կարծակվի եւ ադիկա թուրսեն ըրածներու տսազներու հետ կապ չունի, հոստեղիդ հետ կապ ունի այդ ալիքին մասին, որ խոսեցա։ Երբ այդ ալիքը վերցվի, այն ադեն է, որ իր քեզի շնորհած արդարությունը քու մեջը լավ ծևով կհոսի։ Որդեւ Աստված չի բղձվիր սիրելիներ, եւ չեն կնար գտնվիլ վիճակի մեջ, որ գրնանք մեր Աստվածը բարդացրել, որ բղձվի։ Ադիկա գարելի բան չէ։ Մարդոց գոմե քնահանան կսպասելը անմդություն է Աստվածաշունչին համաձայն եւ իրական արդարության արչեւ, որովհետեւ անիկա խոդի բես է գսե Պողոս Արաքյալ, Պետրոս Արաքյալ, այ Պետրոս առաջին գլուխ 24-րդ համար, մարդուն փառքը եւ մարդուն քնահանանը խոդի բես է, պիտի անցնի։ Եվ ես վստահ եմ, քու հավատքդ ադոր համար չէ։ Երկրորդ կարևոր բանը, որ երկրորդ համարի մեջ կտեսնենք, գեղձավորներու պես սկսե փողմի հնչեցներ քու արջևդ, երբ թուն բամը գուտաս։ Գեղձավորություն Հիսուս կշկուշացնե գեղձավորութեն է, որ կնշանակե մեղքը ծածկելու համար գրոնը շահակործել։ Քու սխալդ, քու մեղքդ, քու թերությունդ ծածկելու համար թուն գրոնական երևույթ առնես։ Ընդհանրապես այս բանը կկործածվի հունարենով իպոկրիտիս պարը, իպոկրիտիս պարը կնշանակե թիմակ հակնող թերասանմը։ Հունարենի մեջ, երբ այս պարը կգործած է, ես էլ գուզե թիմակ հակնող թերասանմը, մեկը, որ իր անցնական շահին համար կգործած է գրոնը, հոգևոր գյանքը։ Ուրեմն դեսեք բարերը, որ մեջը դրված են մինչև հիմա, որ երեք բար մեր ուշադրության հանձնվեցավ, առաջինը ողորմություններ, որ արդարության մասին կխոսի, որ Աստուծո մեջ արածենք եւ ցույց տալու ադեն պետք է ֆիզիկական շահերու համար չդանք, հոգ Աստծո իրական արդարությունը հայտնենք, որ ինքնապերապար մեզի կվարձատրե։ Երկրորդը մեր դվածին եւ դալուն հետ կապ ունի, որ բեք չէ գեղձավորներով ես, երբ բամը գնենք մարդոցմե օրհնություն կովասանք ագնգալելով ընենք, որովհետեւ ադիգա գ նմանի թերասանիմը, որ թիմակ դրած է, որ իրական իր ինքնությունը փնավ չեր եւ իր եւ հետեւաբար ադոր հետ հարաբերությունը եւ կորձունեությունը պիտի ճունենա արիթը, որ Աստծո արդարությունը դուրս բերե եւ անոր համար ամբողջ արակելությունը պիտի վտանգվի։ Գեղձավորը, գեղձավոր անձը ադեն-ադեն ագամա սայտակողը կամ մեղք կորձողը չէ։ Ասենք ադեն-ադեն մեկը, որ մեղքի մեջ գինա, ադիգա չէ, որովհետև մենք բոլորս ալ սխալի եւ մեղքի մեջ գինանք։ Իրական գեղձավորը այն անձն է, որ ինքզինք Աստծո բադիվը խլելու քայլը գառնե եւ փոխանակամեն փառք Աստծո երթա, ինքը գուզե, որ իր կործերով, որ Աստծո շնորհքով ցերկ բերած է, մարդոց մենքը կովասան կստանա, գզրգվի ինքը իր փարիկներեն, նաև կգողոպտե Աստծո փարքը եւ կործազե իրեն համար։ So ընդհանրապես պետք է մեր ցանկի մեջ ըլլա նույթական դալը, ըլլա ընդհանրապես հավատքի քաչալերական մխիտարություն է, որևէ մեկ բան դալը գաբ ունենա մեր արդարության հետ, որ Քրիստոսով ունինք, եւ ոչ մեր մեջ անցող այդ ալիքը, որ գրնա ունենալ երևույթ հավատքի,
բայց գրնա դրած լալ այդ թիմակը գրոնական եւ ոչ թե իրական արդարությունը ապրող անցմալա որուն հատկությունները նայցանք։ Երրորդ համարը, իսկ թուն երբ ողորմություն գնես, ցախ ցերկը թող չգիտնա աչ ցերկի ինչ դալը։ Շատերուն համար այդքան հավատքով գնային, որ այս համարը շատ անգամ իրենց գշվարցնե գլամը լալ, ինչպես աչով դամ ցախը չգիտնա, ցերկերը իրարու չտեսնեն, ես գիտեմ արդեն։ So, ընդառաջ շատ դժվարություն է մարդոց համար այս մեկը։ Արդյոք միշտ քախնի պետք է դալ։ Արդյոք ինքը այդ չափ քախնաբահության մասին գխոսի, որ աչը ցախեն չգիտնա։ Առաջին եկեղեցին գիտեր, թե Հովսես Բարնաբաս իր ակարագը, ակարագին ըստագը արաքյալներուն տվավ, բայց պետք չէ այդ մեկը շահագործվի եւ անձնական շահի համար լա։ Ինչու՞։ Անանիա եւ Սապիրա կորց արակելոց 5-րդ գլուխ առաջին համարեն 11-րդ համար իրենց նվերով գործեն ժողովրդին ուշադրության անցնել, թե իրենք ուրիշներուն պես եւ ավելի ալ հոգեվոր են։ Գուզեին ցույց տալ, որ իրենք ալ հոգեվոր են, բայց իրապես իրենց սրդի մեջ հողին ամբողջ գումարը դալու պատրաստակամությունը չունեին եւ նույնիսկ գեսը որ գուտային իրենց սրդին մեջ այդքան էլ հոժար չէին, բայց մույս դվողներուն հաշիվը դոգոսը հանելով, որպես իրենք բարձր երևին, կեսը դվին։ Բայց Աստված մերժեց իրենց այդ վարմունքը եւ իրենց այդ գեցվածքը, որովհետեւ հավատարմությունը Աստծո դան մեջ բահանջված էր այդ բահուն սխալ թուրփացին։ Եվ անոր համար Սուրբ Հոգին թեմ իրենք կործ մարին, այդ պատճառով իրենք հոնդեղը բաճուեցան։ Մեղանչական մեր բնույթը սիրելիներ, եթե հանցնված ենք մեր մարմնավոր սկացումներուն եւ ցանկին եւ ադոր մեջ օրհնություն, խովասանք եւ հանգիստ գտնելու առանց Աստծո, այնքան թափանցիկ է, այնքան դարածված է մեր բնույթին մեջ, որ գրնա աղքատներու օկնելու լման բարի կործ մանկամ բղձել։ Այսինքն ընդուն առանց ըսկալու, առանց գիտնալու, բարի գործը գնես, բայց իրականության մեջ չես օգտվիր եւ մեղանչական փնույթը բղձած գլա այդ բարի գործը, օրտնյալ գործը որդուն գնես դիրոջանունով։ Անոր համար մենք բեք չէ արդոնենք, ասիկա քեզի օրտնություն ես գավադամ եւ ոչ թե քեզի փեր։ Եթե փնավ մեկը փեր գսկա, գուզեմ փանալիմը դալ այս բահուն միջանգյալ փանալիմը, որ եթե փեր գսկաս աս նյութին հետ կապված, լավ բիդլա որ աղոթքով գենաս, որովհետև քու մեջդ վրընդվելիքը կահմնստեր է, այդ պատճառով հիմա քեզի գջնշե իշխանություն ունի վրատ։ Եթե թուն այդ վրընդվելիքին թեմ գուզես կենալ, այս խոսքերը, ճշմարտությունները աղոթքով պիտի տնես, որպեսի դերը քեզի թպչի։ Ուզեմ այս մեկը հստակ գիտնակ, որ երբ մենք Աստծո խոսքին խոսքը լսել են յետք, Փեր գսկանք մեր մեջը շատ-շատ անգամներ, որովհետև մենք բռնված ենք բանեմը, որ մենք ելնել չենք ուզեր, անոր համար այդպես գսկանք, որովհետև մենք հոժար չենք այդ մեկը մեր ցանկի մեջ կորձի վերածելու, անոր համար այդպես գսկանք, բայց մեր հավատքի ցանկը եւ մենք իրավես պիտի ճուզենք այդ մեկը ըլլա, անոր համար կարևոր է այս նյութերը այս ցևով նկատի առնել։ Չորրորդ համար, վերջին համար գարտանք, որբեսի Քու ողորմությունդ քաղդուկ լա եւ քու հայրդ որ քաղդուկը գտեսնե քեզի հայտնավես հադուցումն է։ Հոս հավատքի մասին գխոսինք հիմա։ Չորրորդ բաժինը, որ գխոսի, չորրորդ համարը, որ երրորդ գեդին մասին գխոսի, էլեի մոսունի պարնե հունարենով, որ գետրոնացած է դրվածին վրա, այսինքն դալ աղկադին։ Այս երրորդ բառը գետրոնացած է դրված փանին վրա, որ թուն գուտաս ինչ որ է դվածը, երբ թուն այս մեկը գուտաս, սկսե քու ողորմությունդ, քու դվածը, որ գուտաս աղկադին, կամ գարոդյալին, կամ ասոր, կամ անոր, ինչ որ գուտաս, քաղդուկըլա, նպատակը քովասանք ստանալ չէ, նպատակը վարժությանդ պատճառով այս դեղեն անցող ալիքը ըսկալ չէ, քիչ մը սպասե,
մի ուզեր, որ այստեղի ալիքը դված ադենը տսկաս, թող դալետ յետք Աստծո արչև գնաս, շնորհակալություն հայտնես եւ իր վարձադրությամբ այդ ալիքը սկաս, այդ օրհնությունը սկաս, թող Աստված քեզի դա, որովհետեւ եթե մարդիկ քեզի կովեն անգամ, կկովեն գցկեն գերտանան, քեզ այդ բամը չեն աներ։ Թունան գերջ գնաս քլխուտ վրա լինալ, գնաս բադենալ ելնել, գնաս կորձի ցախողությունալ ունենալ, այդ մարդիկը չեն ունենար կարողություն քեզի կոված, կովելով անտերց քեզի օգնելու։ Բայց եթե դու քու դվածը, դված ադենդ Աստծո քրքին մեջ կարծանակրես, որ սարմը չէ եւ չի հալիր փնավ, եւ ոչ մեկ սատանա գրնա մոդենալ, որպես այդ քրքին մեջ են ավրե, եւ Աստծո արչեւ պիտի լայդիգա, Աստված քու քաղդուկ սրդիտ մեջ իր փարքին համար ըրաձի փոխարեն քեզի բիդի հատուցանե եւ փնավ փամը բիդի չգարենա քու Աստծո արչեւ ճիշտ ցեւ դվածիտ եւ ըրաձիտ հագարակ կենալ եւ քեզի դժվարության հասցնել։ Մեր ուշադրությունը բեկչելա մեր արդակին բահանջին կամ բետքին վրա, հապա մեր ներքին աշխարհի մեջ ճշմարիտ արդարությունը կորձաթրելուն վրա պետք է լա։ Ամեն ասե ճշմարիտ արդարությունը կորձաթրելու, նորեն ասենք ճշմարիտ արդարությունը կորձաթրելուն, որուն համաձայն հայտնաբես հադուցում պիտի ստանանք տիրոջմեն։ Մենք գիտեմ ինչ գսկանք, երբ մարդոց կողմ է մեր ժվինք։ Ես գիտեմ ինչ գսկանք, երբ մենք ներգա վիճակին համաձայն չլանք։ Մենք այստեղը գսկսի ջզմվիլ։ Եվ այդ ժզմվածքեն ելնելու համար մեզի գստիպե, որ մենք քայլեր առնենք, որ այդ ալիքը անցնի եւ քիչը մենք ինչը լանք, զով ըսկանք, որովհետեւ ժզմված ենք։ Բայց դեսեք, եւ որ մենք ժզմված ենք մարդոց պատճառով, պայմաններու պատճառով, ցանկի պատճառով, մենք մեր ֆիզիկականը հանգստացնելու համար քայլեր չառնենք առանց դիրոջ։ Թող որ ընենք մեր արդարության համացայն եւ մեզի շնորհված արդարության համացայն, որբեսի դերը, որ գտեսնե մեր սրդին վիճակը, եւ գտեսնե մեր դժվարությունը, եւ որ գքնահատե եւ գհադուցանե հայտնաբես, թո օրհնվինք, եւ վերջը մարդիկ գիտնան, որ մեګه չոգնեց մեզի, որովհետեւ մեګه չգար օգնող Աստված քաղդուկը դեսնելով հայտնաբես օրհնեց։ Այսինքն դեսավ քաղնուկը եւ վիճակը եւ հավատքը եւ գեցվածքը, բայց բոլորին արչեւ ինքը քեզի օրհնեց, հադուցանեց եւ բոլորը վգայությունը ստացան։ Բեկչե կորձմանել մարդոց ցույց տալու նպատակով, որովհետեւ ադոր վարձադրությունը միայն մարդոցմ է, պիտի կամեզի։ Եվ մեր ցանկերներ սիրներ պետք է գարելի եղածին չափ։ Այս 4 համարներում մեջի 3 գեդերը կամ 4 գեդերը ավելի ճիշտ կեղծավորությունալ նկատի ունենալով, նախ մեր հարաբերությունը մարդոց հետ, ըլլա դալու հետ կապված, ըլլա մեր անձին դվողին հետ կապված, պետք է Աստծո արդարության համացայն ըլլա, Աստծո արդարության հաջելի ցևով ըլլա, եւ ոչ փնավ մեր անձը կոհացնելու, կովելու, փարավորելու։ Մենք դանք բադիվը Աստծո, որ իրեն կպատկանի, ինքը շատ ավելի ունի մեզի դալու։ Ամեն։ Եկ միասին գնանք եւ մեր անձերը պատրաստենք այսօրվա հաջորդ հանգրվանին։ Այսօրվա հաջորդ հանգրվանը կարևոր հանգրվանն է, եւ ես այս մեկը պիտի ուզեմ, որ մեր ցանկերուն մեջը կորցնականի վերածվի։ Մենք մտածեինք եւ մենք այսպես մեր մտածողությունը քիչը բարձր ժողովի ժամանակ կխոսեինք, եւ մենք բոլորս այս բանը գիտենք։ Մենք գիտենք, որ Սուրբ Օքիով օծված ենք։ Ամեն։ Սուրբ Օքիով մգրդված ենք, այսինքն։ Մենք գիտենք, որ Աստծո խոսքը մեր ցանկերեն ներս ներգա է։ Ամենքանի օքիդես համացանի, ամեն անգամ որ բամ ասեմ, ցերկդ վերցուր, ունաշյունի, վերցուր իջեցուր, մարզան կլա։ Մենք հավատանք, որ Սուրբ Օքիով մգրդված ենք։ Ամեն։ Մենք հավատանք, որ Աստծո խոսքը մեզի հասած է եւ մենք գիտենք Աստծո խոսքը։ Ամեն։ Մենք գիտենք, որ աշխարհը ունենք, որ խեղճը մեր ունեցած են, ճունի եւ պետք ունի մեր ունեցածին։ Ամեն։ Եվ մենք գիտենք, որ Տեր Հիսուսով գրգված ենք այս աշխարհի մեջ գտնվողները փոլոր իրեն բերել։ Ամեն։ Բայց մենք գիտենք նաեւ, որ աշխարհի մեջ մեր ժող ցայմ մգա, որ մեր իրեն դալիկը կմերժե։ Ամեն։ Ցածցավ հոստեղը церկերը։ Եվ այդ պատճառով ագամա մեզ գեցուցած է։
Հիմա աշխարը ինքը ոչսելով հավանաբար քու փորձառությանդ բագասով, որովհետև բոլորդ ավետարանիչներ չեք, բոլորդ նույն ցևով ըդի չգարենակ ջեղկում ունել, բայց բոլորը դալ չափով մգրնակ Աստվածը լալ, որովհետև աշխարեն եկա ճնշումը իրական է։ Սա եկեղեցին կմտածե, որ եթե աշխարը ոչ կսե իր իշխանությամբ, եկեղեցին այո միտսե իր իշխանությամբ, եւ մենք միտեսնենք որոն իշխանությունը զորավոր է։ Ամեն աշխարը իր իշխանության ոչ կսե եւ քու մեջ այդ ոչ կցանե, ես եւ թուն միասին պիտի հրճագենք այոն մեր ցանկերու մեջ, եւ պիտի տեսնենք որ մեկ ունի իշխանությունը զորավոր է աշխարին, ոչ թե Հիսուսին։ Եվ այսպես մենք պիտի երթանք մեր դուները, մեր շրջանակներում մեջը, եւ պիտի փափակենք իրենց, որ Հիսուսի կան։ Մենք շատ անգամ այսպես շատ բաներ կփափակենք մեր ցանկերու մեջ, որ մեկ անգամ պիտի լա բսակը մեկ անգամ դիտելա, շատ մայսպես ուրիշ բաներ մեկ անգամ դիտելա։ Կան օքե դես համացայինը, որ բսակի ադեն ասան գարգ բաներ կա անպայման պիտի ունենաս, նվազագույնը նգար անպայման պիտի ունենաս, որովհետև չես կնար մեկ հատալ ամուսնանալ, այսինքն ուրիշին բսակին նգարն էլ չես կնար, որպես հիշատակ դուքնդ բերել, եւ ասիկա լուրջ եմ գադակ չէ, ոչ էլ կքնադադեմ, կարևոր բանն է, ամեն հիշատակ է մեր ցանկին համար, որովհետև ոչ ալ դարիքով ոն մի երթանք, ոչ ալ որևէ ցևով, կարևոր բանն է, եւ մենք այդ կարևոր բանը ինչքան մեր սրտին մեջ գսկանք, քանի օքի է դասամացայն է, քանի օքի փորձառություն ունի կամ լսած է, մարդիկը դարձի բերելու կորձը նույն չափ մեր սրտին վրա պիտի իսկանք, որովհետև ամեն մեկ անց որ գործընցնենք, նույնիսկ եթե փնա որոշենք ամուսնանալ Տերոս հնարք մնենք, բայց գործվածի հետ բերելու հնարք tuning. Ամեն պետք է որ մենք մարդոց փրկության համար խոսենք։ Հետևաբար այն ինչ որ այսօր գնենք, նկատի ունենալով որ այս հասարանները անցնողները եկեղեցու կանոնակրության համաձայն գսեվին առաջնորդ լալու իրավունք ունեցող անձեր։ Թեև հովիվ մը պիտի ծերնատրես, երեց մը պիտի ծերնատրես, պետք է հովիվի եւ երեցի մագարտակի հատկություններ ունենա եւ գարկ մը գեդեր ունենա։ Եվ երբ տեսնես իր ցանկին մեջ բդուղը, ուն իրեն չես ծերնաթրեր օծություն դալու համար, որ արքեզի դամ 1 կիլո քնա կորձած է։ Նո, դու իր ցանկի մեջ գտեսնես, որ Աստված իրեն օձեր է, գտեսնես, որ Աստված իրեն արդեն օրներ է եւ կկորձած է իրեն, դու որպես եկեղեցի կհամացայնիս իրեն հետ եւ իրեն գսես, թե ես գտեսնեմ, որ Աստված քեզի կկորձած է եւ դու հավատարիմ ես ծիրոջ կողմեն քեզի դրվածը, անոր երեց կնես, անոր հովիվ կնես եւ անիկա կսկսի հովը հոդել և կամ գունենա հադուկ իշխանությունը, ծառայությունը եկեղեցի ներս, բայց այս բարակային նկատի ունենալով որ թուն արդեն անցած ես այս հանգրվաններեն, առած ես ուսումը եւ դուրսեն ջնշում գա եկեղեցին քու մեջը պիտի ցանե այսօր այոն։ Ամեն թուն արդեն ես ուսումիդ կողմ է, բայց եկեղեցին մեջը պիտի ցանե, որ թուն գարենասնել կորձնականը։ Ամեն անգեյդ քու կորձնական ընթացքիդ մեջ դիրոջ գոմեն քեզի դված այոն կորձածելով թուն ջեղքում պիտի ունենաս։ Մեր գետրոնացումն է քեզի քաչալերել այս ներկա ժամանակներուն, որ թուն գարենաս ավելի ջեղքել ժողովրդի մեջ։ Բավական կորձեր ունիս թուն, բայց ադով չենք բավարարվիր, ամեն մենք ավելի գուզենք։ Ամեն մարդ իր ընտանիքի եւ իր բարական ունի, պետք ունի այդ ոչինտեմ այոն հիշելու, այոյին մեջ արթնանալու, որպեսզի իր շրթուն կթարնա եւ կորձը գադարե։ Ամեն։ Yes, azad em, azad em, Hisusi, vergarar arino. Yes, azad em, yes, azad em, azad em, anetkiz, vachitz ma. Yes, azad em, yes, azad em, yes, azad em, azad em, Hisusi, vergarar arino. Yes, azad em, yes, azad em, azad em, anetkiz, vachitz ma. Սորքի բանակելի ինձ սիրտը երբեք չի վախենա, թեև թշնամին ինձ պաշարի, դարձյալ ես արտովի դիդիներ, ես ազատ եմ, ես ազատ եմ, ես ազատ եմ,